1.5 տարվա զինծառայող Սերյոժ Ղազարյանը Վերին Շորժայի դիրքերում է եղել, երբ սկսվել են երրորդյա մարտական գործողությունները։ Հայրը պատմում է, վերջին անգամ տղայի հետ սեպտեմբերի 13-ին վաղ առավոտյան ժամը 6-ին է խոսել։ Ուղիղ 13 օր ոչ մի լուր տեղեկատվություն չունեմ իմ երեխայից եւ մնացած բոլոր երեխաներից։ Հիմա հարցս դիմում եմ ձեզ. Ինչ միջոցներ եք ձեռնարկում։ Իր նման բազմաթիվ ծնողներ, որ ավելի քան 2 շաբաթ որթիներից ոչ մի լուր չունեն, այսօր պաշտպանության նախարարություն են եկել իմանալու, ինչ են անում իրենց երեխաներին գտնելու համար։ Ծնողները տեղեկություն ունեն, որ Վերին Շորժայի ձորակներից մեկում զինվորների մարմիններ կան, որոնք հայկական կողմը չի կարողանում հանել։ 13 օր այդ ձորակի մեջ, ուրեմն ունենք վիավորներ, ունենք դեր։ Ոչ մի նախաձեռնություն չեք ձեռնարկում, որպեսզի գոնե վիավոր երեխեքին ժամանակին շուտ հանեք ու երեխաները հիմա փրկված կլինեն։ Ինչ պատասխան եք տալու։ Վերին Շորժայի հատվածում է 13 օր հիմա դիեր այդ ձորակի մեջ, գելերը, աղվեսները, բոլորը հիմա հոշոտած կլեն։ Ոնց պետքա տանենք տանք այդ ծնողներին։ Անհետ կորած զինծառայողի հոր տեղեկություններով այդ տարածքը հիմա Ադրբեջանի վերահսկողության տակ է։ Դիմում եմ նորից պաշտպանության նախարարությունը։ Նույն օրը ինչի նախահարցակ չի եղել, որպեսզի ասենք նույն դիրքերը վերցնի կամ մնացած զինվորներին հետ նահանջ տվածվի։ Այդքան գերիներ չունենանք, այդքան զոհվածներ չունենանք։ Ես դիմել եմ անգամ Կարմիր Խաչին, Կարմիր Խաչը պատասխանում է, որ հարգելիս մեզ երկկողմանի ստույգ պատասխան պետքա տանք, որ մենք գնանք այդ հարցերի որոշումը կայացնենք։ Անհետ կորած զինծառայողներ կան նաև Սյունիքում, զինվորներից մեկի հորեղբայրը պատմում է 2 ամսվա ծառայող Զարմիկին, Սամվելին, սեպտեմբերի 12-ին երեկոյան ժամը 10-ին տարել են ներքին հանդի դիրքեր, ինժեներական աշխատանքներ անելու, սեպտեմբերի 15-ից կապը կորել է տղայի հետ։ Իդեպ Սյունիքի փոխմարզպետն էր ամսի 15-ին հայտնել, որ ներքին հանդի ուղությամբ ադրբեջանցիները որոշակի դիրքային առաջխաղացում ունեն։ Մարտական դիրքեր են։ Այո, առանց որևէ մի հատ պատասխանատուի։ Երեխեքի բարձրացել են շինարարական աշխատանքներ կատարելու ամսի 12-ի գիշերը, ժամը 10-ի կողմերը։ Ու ամսի 13-ի գիշերը սկսվել է ու ոչ մի տեղեկություն չկա։ Անտարին ծանոթ տեղի բնակիչներն են փնտրում անհետացած զինվորներին, պատմում են ծնողները։ Գրած վետկագույցի ժունի, անտարապա այդ մարդիկ, ով որ անտարին ծանոթ են։ Ոչ։ Ծնողները չեն հայտնել կամք թե կուզմիանալու որոնողական աշխատանքներին։ Հայտնել են, ասել են դուք չգիտեք, անտարին ծանոթ չեք, դուք չեք կարող անտարը մտնել։ Կորած զինվորների հրամանատարը ողջ է, ասում են ծնողները, բայց նրա հետ հանդիպել ոչ մի կերպ չեն կարողանում։ Հետո մենք ասում ենք ամանձ իրը գնաց պոստեր, գնում են պոստեր, ասում ենք ամանձ իրը գնաց շաստ, գալիս ենք շաստ, ասում ենք ամանձ իրը գնաց հաղորդը բանի, խորհրդակցման ու ոչ մի պատասխան։ Ծնողների հետ այսօր հանդիպմանիչած պաշտպանության նախարարության ներկայացուցիչը հորդորել է համբերել, սպասել, ծնողներից ճշտել է անհետ կորած որդիների տվյալները, ասել որոնում են։ Արմենի Հովսեփյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։